Հանրապետությունում։ Մարդիկ կան, որոնք իրենց անհամաձայնությունը հայտնում են այն երկակի ստանդարտներին, այն ցինիզմի դրսևորմանը, ինչը որ տեղի ունեցավ։ Մենք պահանջում ենք մեր քաղբանտարկյալներին, մեր խղճի բանտարկյալներին ազատ արձակել, ինչպես նաև շատ կարևոր է, որ մենք դա անում ենք միասնաբար։ Շատ կարևոր է, որ քաղաքական բանտարկյալների հարցում իմ և քո չլինի։ Եվ քաղաքացիական հասարակությունը, և քաղաքական ուժերի ներկայացուցիչները այս հարցում պետք է լինեն միակամ, միասնական, և սա յուրաքանչյուրի գործն է, որովհետև քաղաքական բանտարկյալը խոսք ասելու, ազատ խոսք ասելու համար է բանտարկված։ Այստեղ դրա համար իմ ու քո չկա, և ես կարծում եմ, որ մեր այսօրվա ակցիայի մեսիջը նաև մեր հասարակությանը, ներքին մեսիջը սա էր, ինչի համար ես շատ շնորհակալություն եմ հայտնում ձեզ, լրատվամիջոցների հարգելի ներկայացուցիչներ, որ լուսաբանեցիք մեր ակցիան։ Իսկ Ասած կանդրադառնամ։ Որքանով է իրատեսական, որ օրինակ ասում եք, պահանջում ենք քաղբանտարկյալներին ազատ արձակում, որ քաղբանտարկյալներին ազատ արձակեն։ Հաշվի առնելով Հայաստանում արդարադատություն։ Դուք պատկերացրեք, որ ընդհանրապես այդպիսի պահանջ չհնչեր։ Աշակերտը իր տնային աշխատանքը, լավ սովորող աշակերտը պետք է պարտավոր է կատարի ամեն օր, անկախ նրանից, թե բազմամարդ դասարանում իր հերթն է դասը հարցնելու, թե իր հերթը դասը չի հարցնի, թե կգուշակի ուսուցիչը իրեն դաս։ Մենք մեր դիրքում պետք է լինենք ամեն օր, մենք մեր պահանջը պետք է հնչեցնենք ամեն օր։ Նամակ պետք է փոխանցեք, բայց Նամակը էլեկտրոնային տարբերակով տիկին Կոստանյանը փոխանցել է, ընտրությունների վերաբերյալ 26 թվականի հունիսի 7-ին տեղի ունեցած ընտրությունների հետ կապված քաղաքական հետապնդումների վերաբերյալ կազմված է տեղեկանք, և այդ տեղեկանքը նույնպես ուղարկված է համապատասխան մարդու իրավունքների և ժողովրդավարության պաշտպանություն իրենց առաքելությունը որդեգրած կառույցներին ևս ուղարկված է։ Պարոն Սողոմոնյան, և ի վերջո ակնկալիքը ո՞րն է Եվրահանձնաժողովի նախագահից։ Նա պարբերաբար Հայաստան է գալիս, վստահաբար տեղյակ է ինչ է կատարվում Հայաստանում։ Որևէ կերպ հնարավոր համարում եք, որ կարձագանքի իրավիճակին։ Ցավոք սրտի այսօր եվրոպական կառույցների քաղաքականությունը հիմնված չէ արժեքների վրա։ Այսօր եվրոպական կառույցների քաղաքականությունը հիմնված է շահերի վրա, բայց տեսեք, ամեն ինչ ստատիկ չէ, ամեն ինչ կանգնած չէ։ Եվրոպայում նույնպես տեղի են ունենում պրոցեսներ, եվրոպական երկրներում նույնպես տեղի են ունենում իշխանությունների փոփոխություններ, և այդ փոփոխված իշխանությունները իրենց թիկունքում կրելով հանրային տարբեր շրջանակների ազդակները, համապատասխան կառույցներին նույնպես տալիս են իրենց մեսիջները։ Այսինքն, եթե մենք մեր հերթին այստեղից անհրաժեշտ ազդակները չուղարկենք, ապա միամտություն կլինի կարծելը, որ առանց մեր բարձրացրած պահանջների սայլը տեղից կշարժի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն բոլորին ևս մեկ անգամ։ Շատ շնորհակալություն բոլորին այսօր այստեղ գտնվելու և միասնաբար ի պաշտպանություն մեր քաղաքական բանտարկյալների։